Միացյալ Նահանգները զանգվածային հարված է հասցրել Իրանի հրամանատարական կենտրոններին, նավատորմին, ԱԹՍ-ների պահեստներին։ Իրանն էլ հարվածել է ամերիկյան ռազմական օբյեկտների։ Իրանի հետ հակամարտությունը դադարեցնելու ծրագրեր չունենք՝ Թրամփ։ Թեհրանը կոչ է արել Սոֆիային ամերիկյան լիցքավորող ինքնաթիռներ չտեղակայել երկրի ավիաբազայում։ Հզբոլահի զինաթափումը հնարավոր է միայն օկուպացիայի ավարտից հետո՝ Ժոզեֆ Աուն։ Ուկրաինական դրոնները հարձակվել են Վայլդբերիսի պահեստների վրա Կրասնոդարի և Ստավրոպոլի երկրամասերում։ Զելենսկին Սիրսկուն ազատել է Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատարի պաշտոնից։ Իմ հաջորդին եմ հանձնում մի բանակ, որը ոչ միայն պաշտպանվում է, այլև հարձակվում է՝ Սիրսկի։ Ֆրանսիայի հարավում անտառային հրդեհներ են, կա հրդեհի տարածման վտանգ։ Ֆրանսիայում կարգելվի 15 տարեկանից ցածր անձանց մուտքը սոցցանցեր։